Ժամանակով կատուն ճոն էր, շունն էլ գլխին գդակ չուներ։ Միայն գիտեմ, ոչ որհնյանց որդի ճանկել էր մի գառան մորթի։ Եկավ մի օր ձմեռվա մութին, կատվի կուշտը տարավ մորթին։ Բարի հաջողում, ուստա Փիսո, գլուխս մրսեց, ի սեր Աստծո, առ էս մորթին ու ինձ համար մի գդակ կարիր գլխիս համար։ Վարձիդ համար միամիտ մնա, համա-համա շատ չուշանա։ Աչքիս վրա, քեռի քուչի, մի գդակ է, հո մի քուրք չի, քո թանկագին խաթեր համար ուրբաթ օրը համեցեք տալ։ Փողի մասին ավելորդ է, մեր մեջ խոսելն ամոթ է, ինչ մեծ բան է տոհեր օրհնած, միայն մի գդակի վարդ։ Ուրբաթ օրը քեռի քուչին ուստից առաջ բաց-բաց կուճին, կին թափ-թափ տալով ծամժումեց, ուստա կատվի շեմքում կանգնեց։ Ուստեն ո՞ւր ա, փափախս ո՞ւր ա, մի քիչ կացի, հրես կերևա։ Ուստեն եկավ, քուրքը հագին, շանը տեսավ բեղի տակին, իրեն իրեն քիչ փնփնթաց ու մուշտալու վրա թնդաց։ Ցուրտը տարավ, վահ, տնաշեն, չես թողնում մի շունչ կարեմ, հեշտ բան հո չի, հլը նոր եմ ցրցանք տվել, թե որ կարեմ։ Տոհեր օրհնած, էդպես ասա, էդ բարկանալդ էլ ինչի՞ս ա, փող եմ տվել, վախտին կարի, թե չէ ասա, էգուց արի, համ ասում ես, համ չես կարում, համ խոսում ես, վրես գոռում, համ, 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 համ։ Քանի ախպեր գնամ ու գամ, ասավ քուչին նեղացած, վերադարձավ գլուխը բաց։ Մին էլ եկավ, դարձյալ չկար, էս անգամը դիպան իրար, էլ անպատիվ անկարգ խոսքեր, էլ հին ու նոր, էլ հերն ու մեր, տո գող Փիսո, տո քաչալ շուն։ Բանը հասավ դիվանբաշուն, շունը մինչև գնաց եկավ, կատուն, ուստա կատուն կոտրն ընկավ, գլուխն առավ ու մի գիշեր հայդե կորավ, էն կորչելն էր։ Էն օրվանից մինչև օրս էլ շունն էս բանը չի մոռացել, մտքում հլը դեռ պահում է, որտեղ կատվին պատահում է, վեր է թռչում, վրա վազում, իրեն մորթին հետ ուզում, էտ ուզում, իսկ սևերես կատուն հանկարծ հետ է դառնում բարկացած, փշտացնում է, իբր նոր եմ ցրցան տվել, թե որ կարեմ։ Վերջ։